Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հետամուտ լինենք խաղաղության և շինության, միմյանց հանդեպ, պատգամում է Առաքյալը։ Հիրավի հայրենական Անդաստանում հաստատուն կլինի խաղաղությունը և արդյունավոր ջանքերը լուսավոր գալիքի կերտման, երբ ազգային կյանքից մերժվեն ատելությունն ու անհանդուրժողականությունը։ Օգոստոսի 5-ին այս գրառումը հայտնվեց ամենայն հայոց կաթողիկոսի Facebook-յան էջում։ Թեև գրառումը չունի ուղիղ հասցեականություն, սակայն այն հաջորդում է Արցախի շուրջ իրավիճակի հերթական թեժացմանը։ Թույլ է տալիս դիտարկել այս երկու իրադարձությունների, կարելի ասել, կապը։ Հատկապես, որ դրանից առաջ համացանցում սկսվեցին քննարկումներ և կարծիքներ հնչեցին, թե ինչու է ծանր պահին լրում հոգևոր առաջնորդը։ Հյուրս տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանն է։ Պարոն Բաբայան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, և կարելի ասել, հոգևոր առաջնորդը խախտում է լրությունը։ Լավ է, կարծում եմ լավ է, և կարծում եմ ճիշտ ուղեցույցը, որտեղ մենք շատ ենք խոսում խաղաղության մասին, խաղաղության մասին մեզնից դուրս, բայց իրականում միջև չկա ներքին խաղաղությունը, որտև արտաքին մեր պահվածքը դա մեր ներքինի արտացոլումն է։ Երբ մենք խաղաղ չենք ներքուստ, մենք դժվարանում ենք գտնել խաղաղության ճիշտ ճանապարհը, որտև առաջին հերթին կարծում եմ մարդը պետք է խաղաղ լինի ինքը իր հետ։ Այնպես որ հարցը ուրիշ է, ինչքանով և ինչպես կարձագանքենք այդ կոչին, ինչ նկատի ունենք, երբ խոսում ենք խաղաղության մասին, կապրենք կտեսնենք, բայց այն, որ մեզ հիմա շատ է խոսում համախմբվելու մասին և այդ կոչերը մնում են օդի մեջ և երևի թե այդպես էլ պետք է լիներ, այնպես որ կարծում եմ ներքին խաղաղությունը, որը մենք յուրաքանչյուրս կարողանանք ձեռք բերել ինքներս մեզ համար, նաև կցույց տա ճանապարհ, ինչպես հաստատել խաղաղություն մեր շրջապատի հետ առաջին հերթին, իսկ հետո արդեն մեր շրջապատից դուրս, որտեվ մենք չենք կարող մեր երկրում լինել ոչ խաղաղ, ագրեսիվ իրար հանդեպ և փորձել ինչ-որ հարցեր լուծել երկրից դուրս։ Հնարավոր չի այդպես, չի տեղավորվում դա, ոչ ուղեղի մեջ, ոչ սրտի մեջ։ Ինչպես անել, որ երկրի ներսում այդ խաղաղությունը Երևան գա, տեսեք, վեհապար հայրապետը խոսում է խաղաղության, լուսավոր ապագայի մասին, բայց սրանք ընդամենը հայտարարություններ են և կոչեր այդ ուղղությամբ աշխատանքը, ով պետք է առաջնորդի, ինչպես պետք է տարվի։ Նախ ուրախ եմ, որ հոգևոր առաջնորդն է այդ կոչ անում, կարծում եմ նաև քաղաքական ուժերը, մարդիկ, որոնք ունեն հեղինակություն, փորձենք բացատրել, հա, մեր համար, թե ինչ է խաղաղությունը, վերջ-վերջո, որտև յուրաքանչյուր խոսք պետք է ունենա իր բացատրությունը։ Ինչ եմ ես պակասում, հանդուրժողականություն առաջին հերթին։ Մենք մանենք գալիս ոչ թե բարեկամների, մանենք գալիս թշնամիների, որում թշնամիներին գտնում ենք շատ հեշտ, որտև դասում ենք թշնամիների շարքում բոլոր այն մարդկանց, որոնք ունեն գուցե մեկ այլ կարծիք, մեկ այլ մոտեցում։ Ավելին, մենք չենք գուցե հասկանում, որ խաղությունն է կառուցողական, ատելությունը քանդիչ ուժ է։ Անկախ նրանից, ինչ վեհ գաղափարներով ես դու այդ ատելությունը սնում, միևնույն է, ատելությունը քանդում է, սա միանշանակ, իսկ խաղաղությունը կառուցում է։ Փորձենք այդ հանդուրժողականությունը մտցնել մեր հասարակության մեջ, հասկանալով, որ եթե չկա հանդուրժողականություն, նա չկա բոլոր կողմերից։ Եվ ինչքան էլ մենք չմեղադրենք դիմացինին, իրականում տուժում են բոլորը, ատելության անհանդուրժողականության մտնոլորտում հաղթող չի լինում, սա միանշանակ, սա պարզ ճշմարտություն է, և ես չեմ դրա հեղինակը, պարզապես ամբողջ պատմության ընթացքը դա է ապացուցում։
Bun, bun. Տեսեք, Իսրայելի վարչապետը Յայիր Լապիդը հանդիպել է ընդդիմության առաջնորդի հետ, Բենյամին Նեթանյահուի հետ, եւ երկու առաջնորդների հանդիպումը եղել է Գազայի հատվածում, հա, իսրայելական նոր ռազմական գործողության ֆոնին։ Նեթանյահուն 2009-ից 2021 թվականներին եղել է Իսրայել պետության վարչապետը, այսօր ընդդիմության առաջնորդն է, եւ հանդիպումից հետո լրագրողներին Նեթանյահուն ասել է, որ կոնսենսուս է ձևավորվել ընդդիմության եւ իշխանության միջեւ Գազայի գործողությունների հետ կապված։ Սա կարծես յուրահատուկ մշակույթ է, որից պետք է օրինակ վերցնել։ Այս նախադեպը ինչու չի կիրառվում հայաստանյան իշխանության եւ ընդդիմության համար։ Արդյոք նրանք չպետք է օրինակ վերցնեն այս, կարելի ասել, յուրատեսակ մշակույթից, որովհետեւ եւ Իսրայելի ընդդիմությունը եւ իշխանությունը ամենատարբեր հարցերում ունեն տարաձայնություններ, բայց երբ խոսքը վերաբերում է երկրի պաշտպանությանը, անվտանգությանը, պետականությանը, նրանք միավորվում են։ Կարծում եմ, լավ հարց է, սովորել երբեք ուշ չէ, սովորել կարելի նույնիսկ թշնամուց, սովորել կարելի է ամեն ինչից։ Որտեղից է գալիս այդ համախմբումը? Կա միասնական նպատակ, դա Իսրայել երկրի պետության գոյությունը և անվտանգությունն է։ Շատ տարբեր մոտեցումներ կարող են լինել, բայց երբ այդ անվտանգությունը վտանգված է, գալիս է միասնություն։ Դա չի նշանակում, որ ինչ-որ մեկը վիճեց իր դիրքերը, կա գերագույն խնդիր, գերագույն նպատակ։ Եվ այդ ժամանակ բոլոր մնացած հարցերը, նույնիսկ այն հարցերը, որոնք համարտվում են առաջնորդային, անհանդուրժելի, նույնիսկ անձնական տեսակետից, ես նկատում եմ մարդկային հարաբերություններ, նրանք դրվում են մի կողմ, կա մի նպատակ, անուն այդ նպատակի մենք արդարացնում ենք այն բոլոր գործողությունները, որոնք ուղղված են երկրի անվտանգությունը ապահովելու համար, սրանից ավելի մեծ բան չկա։ Պետք է սովորել, պետք է սովորել, պետք չի մտածել, որ մենք ամեն ինչ գիտենք, որ մենք ճիշտ ենք մոտենում բոլոր հարցերում, մենք շատ հարցերում սխալվում ենք, որտեղ ցավոք սրտի մենք ոչ միայն չենք սովորում ուրիշների օրինակի վրա, հա, մենք սեփական օրինակի վրա շատ քիչ ենք սովորում, մենք շատ քիչ ենք վերլուծում, թե մեր սխալները հաճախակի որտեղից են գալիս, մենք փորձում ենք այդ սխալները հաճախակի անձնականացնել, որը տանում է դեպի փակուղի, որտեղ անձնականացնելով պրոբլեմները, մենք համարում ենք, որ անմերժելով նաև վերանում է պրոբլեմը, այդպես չի լինում։ Երևի սխալները ավելի խորքային բնույթ են կրում մեր մեջ, և պետք է գոնե անկեղծ լինել սեփական անձի հանդեպ, բայց կա ևս մի կարևոր հարց. Բոլորի համար արդյոք Հայաստանի Հանրապետությունը մեծագույն արժեք է, Հայաստանի Հանրապետության անվտանգության պաշտպանությունը գերագույն նպատակն է, թե կան գուցե ինչ-որ ուրիշ մոտեցումներ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն ոչ գերագույն նպատակ է, որ ավելի մեծ նպատակ է հայ ազգը, որը հնարավոր է միգուցե պահպանել և զարգացնել ոչ անկախ պետականության սահմաններում։ Պարոն, տեսեք, օգոստոսի 1-ին, օգոստոսի 3-ին Լաչինի հայտնի իրադարձությունների ֆոնին Ռուբեն Վարդանյանը համահայկական ճակատ է առաջարկում, հայտնի Ռաֆի Հովանիսյանը ցուցակ է հրապարակում ինչ-որ մարդկանց անուններով առանց նրանց հետ խորհրդակցելու, ինչ-որ առանձին ճակատներ, խմբավորումներ, մոտեցումներ, քննարկումներ, առաջարկներ, մի քիչ այս պարագայում կրկեսը մեզ համար շատ չէ։ Լավ, օրինակ բերեցիք, եթե մենք լուրջ մտահոգված ենք խնդիրը լուծելով, մենք փորձում ենք ճանապարհներ գտնել սկզբից,
այլ ոչ թե բարձրաձայնել միանգամից. Այդ օրինակը Ռաֆի Հովանեսյանի կարծում շատ հետաքրքիր է այն առումով, որ նշվեց, որ նախորոք այդ մարդկանց հետ չի քննարկվել հարցը. Այստեղ կա արդեն որոշակի զավեշտ եւ այստեղ կա արդեն որոշակի մոտեցում. Համարվում է, որ նախարար կամ պատգամավոր կամ ինչ-որ խորհրդի անդամ դառնալը յուրաքանչյուր մարդու համար կյանքի նպատակն է. Այդպես չէ, որ կարելի է նույնիսկ անուն հայտարարել այդ մարդու հետ, ուրեմն չքննարկելով արդյոք նա տեսնում է իրեն, չի տեսնում կամ ինչ կարգավիճակում է տեսնում. Որտեվ սրանք սիրուն խոսքեր են, լավ խոսքեր են, կասենք թե փրկություն ազգի, կոնկրետ ճանապարհ, հանուն ինչ ենք համախմբվում, կոնկրետ ով, ինչ ոլորտ, ինչպես, եւ այլն, եւ այլն. Վերջին երկու տարիներին փրկիչների պակաս կարծես չունենք. Դե սա ամենա ցավալի բանն է, որտեվ փրկիչ մանգալ դա նշանակում է սեփական անձի վրայից պատասխանատվությունից հրաժարվելը. Որտեվ եթե կա փրկիչ, ես անելու գործ չունեմ, նա կգա եւ ինձ կփրկի, վերջ։ Իմ խնդիրը միակն է գտնել այդ փրկիչին։ Իրականում փրկիչ իհարկե չկա, իրականում իհարկե կա մեկ փրկիչ, որը Արդան ուզում են դնել, բայց կարծում եմ Արդանով չի որոշում փրկիչը, եւ փրկիչ առաջին հերթին փրկում է մեր հոգին եւ այն, ինչից սկսեց մեր խոսակցությունը, հա, այն հոգու խաղաղությունը, որը իրականում, որի վրա հիմնականում կառուցվելու է ամեն ինչ, չի կարող կառուցել ինչ-որ բան մեկը, որը հոգու մեջ խաղաղություն չկա, որտեղ հոգու խաղաղությունը նաև բերում է մտքի ստապությանը, թե կարևոր է, երբ միտքդ է սկսում առաջնորդել քո գործողությունը, այլ ոչ թե քո զգացմունքային դաշտը։ Նաև այսքան անհամարժեք կարելի է լինել ծավալվող իրադարձություններին։ Պարզվում է կարելի է, պարզվում է կարելի է, եւ գիտեք այդ ցուցադրականությունը, հա, շատ մեծ դեր է խաղացել մեր ամբողջ պատմության ընթացքում, խոսքերը շատ ավելի կարևոր են եղել, քան գործերը, խոսքերով են առաջնորդվել, խոսքի իհարկե շատ մեծ ուժ ունի, շատ մեծ ուժ ունի, բայց կարծում եմ բոլոր խոսքերը պետք է ստուգվեն կոնկրետ գործերով, բայց ես ճիշտ ասած այդքան հորետես չեմ, ես կարծում եմ, որ պատերազմը, պատերազմի արդյունքները, մեր այսօրվա այս վիճակը շատ շատերին դարձրել են ավելի իմաստուն, իրականում շատ շատ են դարձրել ավելի իմաստուն, մենք ավելի շատ նայում ենք ինչ ինչը ջրի երես բարձանում, ֆեյսբուքյան ակտիվությունը, չգիտեմ, այս իրականում հանրության մեծ մասը շատ ավելի իմաստուն է դարել, նա շատ քիչ է հավատում այլևս նման խոսքերին, կոչերին, այլ փորձում է կոնկրետ գործնական ելքեր տեսնել, վերլուծություններ տեսնել, փորձում է հասկանալ ինչ կատարվեց, նայեք, գուցե մի քիչ թեմայից դուրս, հա, գուցե թեմայի շրջանակում, չգիտեմ, մենք հերթական անգամ կապեցինք մեր անվտանգությունը մեկ երաշխավորի հետ, Ռուսաստանի հետ, այն, որ Ռուսաստանը չի կարող երբևիցե երաշխավոր լինել, դա պարզ է և պարզ էր միշտ ամբողջ պատմության ընթացքում այդ երկրի, իզուր չէ, որ Գերմանիայի կանցլեր Բիսմարկը ասում էր, որ Ռուսաստանի ստորագրությունը որևէ փաստաթղթի վրա արժի ավելի քիչ, քան թանակը, որով այն արված է։ Ուկրաինայի անկախության և տարածքային ամբողջականության երաշխավորները եղել են Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա և Ռուսաստանը, Ռուսաստանը խախտել էր դա։ Հիմա մենք փորձում ենք Ռուսաստանի հետ կապել, շարունակում ենք իմիջիալոց նույն ձևով, Արցախի անվտանգությունը, իր երաշխավորությունը, իր խաղապահ ուժերը, չնայած հիմա
rusakan khapa ujer da oksimoron e vor nshanakum e mek nakhadavtsyan mech hamadrel irar hakasokh yerku yerku imast inchpes asvin te kentani diak azniv gokh mek petke naev tesink ashkhar inchpes e sharjvum popokhvume Դաշինքներ են փոփոխվում, վիճակն է փոփոխվում, մենք մեր պատմական արդարության պահանջներով կարծես թե փորձում ենք ամբողջ աշխարհից հեռանալ եւ պարտադրել, որ բոլորը շարժվեն այդպես։ Հետո գալիս ենք կանգնում ենք կոտրած դաշտակի առջև, սկսում ենք բոլորին մեղադրել, բոլորին, եւ դաշտակիցներին, եւ միջազգային կառույցներին, եւ այլն, եւ այլն, բայց իրականում մենք մեղադրելու իրավունք ունենք մի հատ ինքներս մեզ, որովհետեւ մենք ուշադրություն չենք դարձնում աշխարհի վրա։ Ինչ է կատարվում այսօր։ Ինչ դերակատարում ունի այսօր Թուրքիան, ինչպես է նա օգտագործում արևմուտք Ռուսաստան, հա, այս հարաբերությունները եւ ինչպես է դառնում միակ միջնորդ այդ երկխոսության։ Ինչ է փորձում օգտագործել Ադրբեջանը։ Դրա համար ես կարծում եմ ուցել մի քիչ թեմայի շեղվենք, ճիշտ ճանապարհը ուցել սխալվում է։ Դա ուղիղ բանակցություններն են։ Պետք չի մանգալ միջնորդ, բանակցելու համար պետք չի գնալ Մոսկվա եւ Բրյուսել, նույնիսկ Թբիլիսի պետք չի գնալ, կա Հայաստան, կա Ադրբեջան, խոսենք իրար հետ, փորձենք հասկանալ, փորձենք սեփական ճիշտը պարտադրել, փորձենք հասկանալ դիմացինի մոտեցումները։ Ինչու դա չենք անում։ Վախից, վախից, որ կմեղադրվենք դավաճանության մեջ։ Բերեմ հասարակ օրինակ, մի քանի ամիս առաջ մեկնել էինք Մոսկվա, չէ, հանդիպելու Ադրբեջանի տավորականներին, չեք հիշում ինչ ամուր բարձրացավ, խնդիրը շատ պարզ էր, բերել առաջ մեր, հուզող հարցերը լսել իրենց, և փորձել երկխոսել, չէր նշանակում, գնալ հանդիպել խոսել, չի նշանակում հանձնել դիրքերը, սա շատ կարևոր է, ինչքան մենք փորձենք կոպիտ ասած մեջ տեղը տղակցել, այդքան մենք կտուժենք, այդքան այդ տղան իր շահը առաջ կտան, իսկ շահը այսօրվա վիճակում այդքան պարզ է, բացահայտորեն բարձրաստիճան պաշտոնյաների կողմից Ռուսաստանի հայտարարվում է, որ խնդիրը ռուսական կայսրության վերականգնումն է, տարբեր ձևերով, հա, դա սովետական միություն լինի, թե ռուսական կայսրություն։ Այսօր սրան ավելանում են տնտեսական հարցեր, պետք է շրջանցել այդ ուրեմն սանկցիաները։ Մեր պարագայում կարծում եմ, բացահայտ դրա մասին ոչ չի ասում, բայց կարծում եմ դա էլ է պարզ, ինչու հարցը չմտավ պատերազմի ժամանակ մակ, մենք գիտենք որ երկիրը արգելափակեց, որ երկրի խնդրանքով, ինչու արգելափակվեց, չէ որ պատերազմ էր գնում։ Մենք գիտենք, որ հիմա Ադրբեջանում աղդամում տեղադրված է այդ ռուս-թուրքական, հա, այդ օղակը, որը կարծես թե պետք է հետևեր, որպեսզի ռազմական գործողություններ չանել, ուր է իր արձագանք, ուր է իր գործողությունը։ Մենք հասկանում ենք, որ կա մեծ ցանկություն ամբողջովին վերահսկողության տակ վերցրել Հայաստան-Իրան սահմանը, կոնկրետ Ռուսաստանի կողմից, որպեսզի կարողանա ևս շրջանցել այդ սանկցիաները, այս ամեն ինչը պետք է հաշվի առնել, ուցի ճիշտը խոսել անմիջականորեն, բայց միջազգային օրենքներով և կառույցներով փորձել հաստատել քո ինքնությունը, քո իրավունքները, քո պահանջները, չփորձել շրջանցել այդ ամեն ինչը, որտև դա ուժ է տալիս, և չմանգալ հովանավոր երկիր։ Համարձակության համար ընդամենը պետք է վախը թոթափել։ Համարձակության համար պետք է հասկանալ, որ մարդը շատ ուժեղ է, մարդը շատ ուժեղ է, մարդուց ուժեղ ոչ ոք չկա, մարդ ավելի ուժեղ է, քան ազգը, որտև ազգը բաղկացած է մարդկանցից, կլինեն ազգի ներկայացները ուժեղ, ազգը կլինի ուժեղ, մենք փորձում ենք մեր թուլությունը, մեր ոչ համարձակ լինելը արդարացնել դրանով, որ մարդ իրենից մենակ ոչ մի բան չի ներկայացնում, շատ բան է ներկայացնում, մարդը կարող է և առաջնորդել ուրիշներին,
Բայց առաջնորդել ազատ մարդկանց, համարձակ մարդկանց. Այդ սկզբունքով առաջնորդվել. Վախի դեմ պայքարը, իսկ վախը շատ բնական հատկություն է, յուրաքանչյուրս էլ վախ ունենում ենք. Սա բնական է. Եվ խնդիրը ոչ թե նրա մեջ է, որ վախ չպետք է ունենալ կամ մանգալ մարդկանց, ովքեր վախ չունեն. Պետք է կարողանալ հաղթահարել վախը, որտեղ եթե դու հաղթահարում ես վախը քո մեջ, համոզված եղի, որ շատ-շատերը այդպես կհաղթարեն, որտեղ միակ ճանապարհը սա է, դու ինքդ չպետք է վախենաս, դու ինքդ պետք է քեզ հաղթես. Բամբաբան, որքան իրականությունը հանգում է լարվածության ու բարդ իրավիճակի, կարծես հայ հանրությունը այդքան կտրվում է իրականությունից։ Ես չեմ կարծում, ամենայն դեպս մեր ժողովրդի մեծամասնության կարծիքն եմ ուծե հայտնում, որ կա որևէ մեկը, որ անտարբեր է այս ամենիչի հանդեպ։ Գիտեք ինչ, անտարբերությունը ու դատարկ կոչերին չարձագանքելը տարբեր բաներ են։ Մարդիկ ուզում են կոնկրետ ծրագիր, կոնկրետ արդյունքներ, գոնե շոշափել ապագայում, տեսնել, լսել, վերլուծել։ Եվ միգուցե սրանից է գալիս այդ թվացյալ քիչ արձագանքը։ Բայց իրականում ես ավելի շատ կբնութագրեի մեր հանրությունը այսօր սպասողական վիճակում, ընդ որում ոչ թե սպասողական նայենք ինչ կլինի, մենք սպասում ենք սթափ մոտեցման, մենք սպասում ենք… Ում կողմից։ Դե այսօր կա իշխանություն, իշխանության կողմից, եթե ընդդիմությունը դա առաջարկի, որտեղ իշխանությունը, ընդդիմությունը փոփոխական են, եւ կարծում եմ նա, ով ավելի սթափ ծրագիր է ներկայացնում, պետք է արժանանա նաև հավանությանը, այստեղ ես մեծ տարբերություն չեմ տեսնում իշխանություն, ընդդիմություն, թե ում վրա է դրված այդ պարտականությունը, առավել ևս, որ այն պարլամենտական իշխանությունը, որը կա, նա ևս իշխանություն է, վերջիվերջով նա պարլամենտական ընդդիմություն է։ Չեմ սիրում այդ բառը մտավորականություն, բայց կասեմ, նաև մտավորականներից, որտեղ չի կարելի ընտրություն կատարել հարմար ողականության մեջ, հա, ընդ որում կարելի է ըմբոստանալ դեմ դուրս գալ իշխանությանը, դեմ դուրս գալ ընդդիմությանը, բայց վախենալ դեմ դուրս գալ հանրային կարծիքի, այն մտավորականը չպետք է վախենա դեմ դուրս գա հանրային կարծիքի, հասկանալով, որ իհարկե մեծ քննադատության, զրպարտանքի եւ հազար ու մի բանի կարժանանա, բայց Աստված ի վերուս քեզ տվել է այդ իրավունքը եւ այդ պարտավորությունները դրել քո վրա։ Հանրային կարծիքն էլ ձևավորվում է ըստ կրթական ցենզի, պարոն Պապայան, իսկ մեր կրթական ցենզը ինչ մակարդակի աստիճանի վրա է։ Տեսեք, կայք կա, որը ասենք ամեն օր մի անիմաստ հիմար տեղեկություն է տարածում, Ադրբեջանն անցավ ջրի տակ, օրինակ, եւ այլն, եւ այդ գրառման ներքո նախ 50,000-ից ավելի լայք է հավաքում այդ գրառումը, եւ հետո սկսում է լուրջ քննարկում 10,000 եւ ավելի մարդկանց մասնակցությամբ։ Սա ողբերգություն չէ ազգի համար։ Սա ամենամեծ ողբերգությունն է։ Կրթական համակարգի այսօրվա վիճակը այն, որ այս ընդունելության քննություններին պարզվեց, որ մեր երիտասարդները չեն ուզում ուսուցիչ դառնալ, սա այլ ողբերգություն, սա լուրջ մտածելու տեղ է։ Այն, որ մեր կրթական համակարգը տարիներ շարունակ հիմնված չէր վերլուծողական մտքի վրա, այլ դոգմաներով շարժվելու, դուք ասում եք, անհետ-հետ բան են տեղադրում, լավ կարդացիք, մի հատ վերլուծեք, մի հատ նայեք, մի հատ փորձեք ինչ-որ ուրիշ բաներ հետ համատել, մի հատ նայեք ինչքանով է դա տրամաբանական, վերջիվերջո վերլուծություն կրիտիկական մոտեցումը պահանջում է տրամաբանական մոտեցում, սա մեկ,
պահանջում է մոտեցում տարբեր կողմերից։ Մենք շատ հաճախակի միայն սեփական տեսակետն ենք արժևորում, համարելով, որ մնացած ուրիշ տեսակետները, որ ինչպես երկիրը ներսում է, այդպես էլ դրսում, դրանք թշնամական են։ Բայց տեսակետները պետք է ուսումնասիրել, հասկանալ նրանց հիմքը, հասկանալ նրանց տրամաբանությունը, նույնիսկ եթե դու ուզում ես պայքարել այդ տեսակետերի, այդ տեսակետի արգասիքների հետ։ Տրամաբանությունը պետք է հասկանաս, որտեղ դու չես կարող ոչնչացնել մի բան, որը պատուգն է, այլ ոչ թե արմատները։ Արմատների իմաստը պետք է հասկանալ։ Սա կոչվում է կրթություն։ Իսկ կրթական համակարգը գլոբալ վերափոխման անհրաժեշտություն ունի։ Այո, եւ հեղինակությունը այն մարդկանց, որոնք զբաղվում են կրթական համակարգով, մեր ուսուցիչները պետք է լինեն համար մեկ քաղաքացիները։ Եվ օրինակը քաղաքացիների ես ասում եմ։ Երբ ես ասում եմ համար մեկ քաղաքացի, ես նկատի չունեմ, որ միայն իրենց հանդեպ վերաբերմունքը այդպիսին պետք է լինի։ Իրենց ներքին վերաբերմունքը իրենց հանդեպ այդպիսին պետք է լինի։ Կամ բաներ, որոնք անթույլատրելի են ուսուցչի համար։ Եվ մինչև ես ինքս չեմ համարում, որ ես այդպիսին եմ, ես իրականություն եմ ներկայացնել շրջապատին պահանջ, որ ինձ այդպիսին ընկալի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ձեզ հետ հանդիպումը միշտ չափազանց հաճելի է։ Շնորհակալ։ Հարգելի ռուսադիտողներ, զրուցում էի Տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին, կհանդիպենք առաջին։